Իրանն այսօր այլևս այն երկիրը չէ, որը փորձում էին ցույց տալ պաշտոնական հաղորդագրությունները։ Փողոցներում լարվածություն է, մարդկանց դեմքերին զայրույթ, իսկ սոցիալական ցանցերում տեսանյութեր, որոնք պատմում են մի իրականություն, որը հնարավոր չէ թաքցնել։ Հունվարի 1-ը Իրանի համար դարձավ հերթական ահազանգող օրը։ Հարավ-արևմուտքում գտնվող քաղաքներում բողոքի ցույցերը դուրս եկան վերահսկողությունից և վերածվեցին ոստիկանության հետ բախումների։ Քաղաքային վարչական շենքերի ապակիները փշրվեցին, բնակելի դռները վնասվեցին, փողոցներում լսվում էին գոռոցներ, իսկ արցունքաբեր գազի հոտը խառնվել էր վախի և զայրույթի զգացողությանը։ Առնվազն 2 մարդ զոհվեց, մի քանի ոստիկաններ վիրավորվեցին, և սա միայն պաշտոնապես հաստատված թվերն են, բայց ամենակարևոր հարցը սա է. ինչու է Իրանը կրկին պայթում ներսից։ Պատասխանը պետք է փնտրել ոչ միայն փողոցներում, այլև դրամապանակներում, գների պիտակների վրա և ազգային արժույթի փլուզման արժեքում։ Իրանական Ֆարս լրատվական գործակալության փոխանցմամբ բախումները տեղի են ունեցել Իրանի հարավ-արևմուտքում գտնվող Չահարմահալ և Բախտիարինե նահանգում, մասնավորապես Լորդեգան քաղաքում։ Սկզբում ամեն ինչ սկսվեց որպես սովորական բողոքի հավաք։ Մարդիկ դուրս են եկել փողոց, իրենց դժգոհությունը արտահայտելու տնտեսական իրավիճակից, գների աճից և ռեալի արժեզրկումից, սակայն շատ արագ իրավիճակը դուրս եկավ վերահսկողությունից։ Ըստ Ֆարսի, որոշ ցուցարարներ սկսել են քարեր նետել, վնասվել են քաղաքի վարչական շենքերը և բանկերը։ Ոստիկանությունը ստիպված է եղել կիրառել արցունքաբեր գազ։ Ոստիկանության հաղորդագրության մեջ նշվում է նաև, որ որոշ ցուցարարներ ունեցել են զենք և փորձել են կրակ բացել իրավապահների ուղղությամբ։ Այդ միջադեպերի հետևանքով մի քանի ոստիկաններ ստացել են վնասվածքներ։ Իշխանությունները հայտարարեցին, որ իրավիճակը վերահսկողության տակ է և ներկայում քաղաքում հարաբերական հանգստություն է, սակայն իրականությունը շատ ավելի բարդ է։ Քաղաքում լարվածությունը չի վերացել, այն պարզապես ժամանակավորապես լռել է։ Բողոքի ալիքը սահմանափակված չէր միայն Լորդեգանով։ Իրանի արևմուտքում գտնվող Քուդաշա քաղաքում ևս արձանագրվեցին լուրջ միջադեպեր։ Press TV-ի հաղորդմամբ այնտեղ զոհվել է Բասիջ կազմակերպության կամավորներից մեկը։ Բասիջը կապված է Իրանի իսլամական հեղափոխության պահպանների կորպուսի հետ, ինչը միջադեպին տալիս է լրացուցիչ քաղաքական և անվտանգային երանգ։ Այս փաստը հատկապես զգայուն է Իրանի համար, քանի որ ԻՀՊԿ-ի հետ կապված ցանկացած կորուստ իշխանությունների համար ոչ միայն մարդկային, այլև քաղաքական խնդիր է։ Այստեղ արդեն խոսքը միայն սոցիալական բողոքի մասին չէ, խոսքը իշխանության և հասարակության միջև խորացող ճեղքի մասին է։ Բողոքի ցույցերի իրական պատճառը պետք է փնտրել տնտեսության մեջ։ Վերջին ամիսներին Իրանի ազգային արժույթը՝ ռիալը, շարունակաբար արժեզրկվում է։ Այսօր բաց շուկայում $1 հասնում է մոտ 1,4 միլիոն ռիալի։ Համեմատության համար մի քանի տարի առաջ մինչև 2018 թվականը, երբ ԱՄՆ-ն դուրս եկավ միջուկային համաձայնագրից, $1 արժեր մոտ 50,000 ռիալ։ Այս թվերը պարզապես վիճակագրություն չեն, դրանք նշանակում են սննդի գների կտրուկ աճ, վառելիքի թանկացում, դեղորայքի հասանելիության խնդիր, աղքատության խորացում։ Իրանի կենտրոնական բանկի տվյալներով տարեկան գնաճը հասել է 38,9%-ի։ Սա նշանակում է, որ մարդկանց եկամուտները պարզապես չեն հասցնում գներին։ Այս ֆոնին բողոքը դառնում է ոչ թե քաղաքական ընտրություն, այլև կենսաբանական անհրաժեշտություն։ Տնտեսական ճնշման ֆոնին Իրանի իշխանությունները ստիպված եղան գնալ քայլերի։ Դեկտեմբերի վերջին հրաժարական տվեց Իրանի կենտրոնական բանկի ղեկավար Մոհամմադ Ֆարզինին։ Դեկտեմբերի 31-ին նախագահի հրամանագրով նրա փոխարեն նշանակվեց Աբդոլնասեր Հեմատին։ Սակայն հարցն այն է, կարող է մեկ պաշտոնյայի փոփոխությունը կանգնեցնել այն գործընթացը, որը տարիներով կուտակվել է։ Փորձագետների մեծ մասը կարծում է, որ խնդիրը համակարգային է։ Ռեալի արժեզրկումը միայն հետևանք է, ոչ թե պատճառ։ Մինչև պետական լրատվամիջոցները փորձում են իրավիճակը ներկայացնել որպես տեղային միջադեպ, սոցիալական ցանցերը պատմում են լրիվ այլ պատմություն։ Թեհրանից մինչև փոքր քաղաքներ Տելեգրամում, Ինստագրամում, X-ում սկսեցին շրջանառվել տեսանյութեր, որոնք ցույց են տալիս փակված խանութներ, ոստիկանության շենքեր, գոռացող բազմություն, արցունքաբեր գազից փախչող մարդիկ։ Այս տեսանյութերը շատ արագ տարածվեցին և մեկ կարևոր բան արեցին՝ կոտրեցին վախի պատը։ Երբ մարդիկ տեսնում են, որ այլ քաղաքներում մարդիկ նույնպես դուրս են եկել փողոց, նրանք սկսում են իրենց միայնակ չզգալ։ Սա Իրանում արդեն ծանոթ սցենար է։ Սոցիալական ցանցերը վաղուց դարձել են ոչ թե պարզապես տեղեկատվական հարթակ, այլ բողոքի շարժումների արագացուցիչ։ Իշխանությունները լավ գիտեն դա։ Դրա համար նման իրավիճակներում հաճախ նկատվում են ինտերնետի սահմանափակումներ, դանդաղեցվում կամ մասնակի արգելափակում, բայց անգամ այդ պայմաններում տեղեկատվությունը գտնում է իր ճանապարհը։ Իրանում սա առաջին սոցիալական պայթյունը չէ։ Վերջին տարիներին երկիրը պարբերաբար բախվել է բողոքի ալիքների։ Վառելիքի գների աճի պատճառով, սոցիալական անհավասարության պատճառով, տնտեսական ճնշման և պատժամիջոցների հետևանքով։
Բայց այս փուլը ունի մեկ առանձնահատկություն՝ տնտեսական ճնշումը հասել է ամենօրյա գոյատևման մակարդակի։ Եթե նախկինում դժգոհությունը վերաբերվում էր որոշակի ոլորտների, այսօր այն վերաբերվում է ամեն ինչին՝ սնունդ, տրանսպորտ, բնակարան, տեղորայք, աշխատանք։ Ռեալի արժեզրկումը ոչ միայն թվերի խնդիր է, այլ հոգեբանական կոտրում, երբ մարդը տեսնում է, որ իր խնայողությունները օրեցօր արժեզրկվում են, նրա վստահությունը ապագայի նկատմամբ վերանում է, եւ հենց այդ պահին փողոցը դառնում է վերջին ելքը։ Իրանի իշխանությունները կանգնած են դժվար ընտրության առաջ։ Մի կողմից ցանկացած զիջում կարող է ընկալվել որպես թուլություն։ Դա կարող է խրախուսել նրա բողոքները։ Մյուս կողմից ուժային ճնշումը խորացնում է հասարակության զայրույթը, յուրաքանչյուր զոհ կամ վիրավոր մեծացնում է բողոքի ալիքը։ Այս իրավիճակում կենտրոնական բանկի ղեկավարի փոփոխությունը շատերի կողմից ընկալվեց ոչ թե որպես լուծում, այլ որպես խոստովանություն, որ համակարգը խնդիր ունի։ Փորձագետները նշում են, որ եթե տնտեսական իրավիճակը կարճ ժամանակում չկայունանա, ապա բողոքները կարող են կրկնվել, դառնալ ավելի կազմակերպված, տարածվել նոր նահանգներով եւ ամենակարևորը դառնալ ավելի անկանխատեսելի։ Իրանը մեկուսացված երկիր չէ։ Նա ներքին կայունությունը անմիջական ազդեցություն ունի ողջ տարածաշրջանի վրա։ Տնտեսական ճգնաժամն ու ներքին լարվածությունը կարող են ազդել էներգակիրների շուկայի վրա, հարևան երկրների հետ առևտրի վրա, տարածաշրջանային քաղաքական հաշվարկների վրա։ Բացի այդ, Իրանի ներսում ցանկացած երկարատև անկայունություն մեծ ուշադրություն է գրավում արտաքին խաղացողների կողմից։ Սա նշանակում է, որ Լորդեգանում կամ Քուդաշատում սկսված բողոքը կարող է ունենալ շատ ավելի լայն արձագանք, քան թվում է առաջին հայացքից։ Լորդեգանի փողոցներում կրակոցների ձայները լռեցին, քարերը դադարեցին թռչել, արցունքաբեր գազի ամպերը ցրվեցին, բայց լռությունը դեռ չի նշանակում խաղաղություն։ Իրանի հասարակությունը գտնվում է մի կետում, որտեղ յուրաքանչյուր նոր տնտեսական հարված կարող է դառնալ նոր բողոքի ալիքի սկիզբ։ Ռեալի արժեզրկումը, բարձր գնաճը եւ սոցիալական ճնշումը շարունակում են կուտակվել, ինչպես սեղմված զսպանակ։ Այս պատմությունը դեռ ավարտ չունի։ Սա ոչ թե մեկ օրվա, այլ տարիների ընթացքում հասունացած ճգնաժամ է։ Երբ տեսությունը փլուզվում է, առաջինը փլուզվում է վստահությունը։ Երբ տեսությունը կորում է, փողոցը դառնում է խոսքի վերջին հարթակը։ Իրանը այսօր հենց այդ կետում է։ Այսօր Իրանի որոշ քաղաքներում փողոցները կրկին հանդարտ են թվում։ Խանութների դռները բացվել են, մեքենաները շարժվում են, իսկ պաշտոնական աղբյուրները խոսում են կայունացման մասին, բայց այս լռությունը խաբուսիկ է։ Լորդեգանում, Քուդաշադում եւ մյուս քաղաքներում տեղի ունեցած բախումները պարզապես մեկ օրվա միջադեպ չէին։ Դրանք ազդանշան էին, ուղղված ոչ միայն իշխանություններին, այլև ամբողջ համակարգին։ Երբ մարդիկ դուրս են գալիս փողոց, գիտակցելով վտանգը, դա նշանակում է, որ ներքին ճնշումը հասել է այնպիսի մակարդակի, որտեղ վաղ այլևս չի զսպում դժգոհությունը։ Ռեալի արժեզրկումը թվեր չեն միայն։ Դա դատարկ սառնարան է, հետաձգված բուժում, չիրականացված ծրագրեր եւ ապագայի նկատմամբ կորցրած վստահություն, իսկ բարձր գնաճը ամեն օր հիշեցնում է մարդկանց, որ իրենց եկամուտը չի հասցնում կյանքին։ Իշխանությունների կողմից արված քայլերը, պաշտոնանկություններ, նոր նշանակումներ, իրավիճակը վերահսկելի ներկայացնելու փորձեր կարող են ժամանակավորապես հանգստացնել իրավիճակը, բայց չեն վերացնում խնդրի արմատը։ Քանի դեռ տնտեսական ճնշումը շարունակում է աճել, հասարակական լարվածությունն էլ կշարունակի կուտակվել, ինչպես փակված գոլորշի կաթսայի մեջ։ Այս պատմությունը դեռ ավարտված չէ, այն պարզապես անցել է իր հերթական փուլը, եւ ամեն անգամ, երբ նման ճգնաժամը կրկնվում է, դրա գինը ավելի բարձր է լինում մարդկային կյանքերով, հասարակության վստահությամբ եւ երկրի ներքին կայունությամբ։ Իրանը այսօր կանգնած է բարդ ընտրության առաջ, կամ իրական փոփոխություններ, որոնք թեթևացնեն մարդկանց ամենօրյա կյանքը, կամ նոր բողոքներ, նոր բախումներ եւ նոր լարվածություն։ Մինչ այդ աշխարհը շարունակում է հետևել, իսկ Իրանի փողոցներում լռությունը շարունակում է մնալ ոչ թե խաղաղության, այլ սպասման լռություն։